Ամիսներ շարունակ հրապարակը չենք լքելու, հայտարարել է Տավուշը հանուն հայրենիքի շարժման առաջնորդ Բագրատ Սրբազյանը մամուլի ասուլիսի ժամանակ, որը տևել է 4 ժամ։ Շարժման առաջնորդները պատասխանել են լրագրողների հարցերին, անդրադարձել են նաև շարժման ողջ ընթացքին։ Կարմիր բերետավորների ապօրինի գործողությունների բազմաթիվ դեպքեր են արձանագրվել։ Թաթոյան հիմնադրամը հատուկ զեկույց է հրապարակել հունիսի 12-ին Երևանի Բաղրամյան Դեմիրճյան խաչմերուկում տեղի ունեցող հավաքի ընթացքում ոստիկանության գործողությունների վերաբերյալ։ Զեկույցում նշված է նաև, որ կարմիր և սև բերետավոր ոստիկանների կողմից բռնության և նվաստացուցիչ վերաբերմունքի արժանացել նաև քաղաքագետ Ջենեսիս Արմենիա ուղեղային կենտրոնի հիմնադիր Աբրահամ Գասպարյանը։ Հայ-ֆրանսիական հարաբերությունները շարունակում են անհանգստացնել Թշնամի պետությանը։ Ֆրանսիայի Հայաստանին զինամթերք տրամադրելու լուրը բարկացրել է Ադրբեջանին։ Ալիևի սպառնալիքներին արձագանքել է Հայաստանի Հանրապետության արտգործնախարարությունը, նշելով, որ Բաքվից եկող արձագանքը տարակուսելի է։ Հայաստան-Ֆրանսիա ռազմատեխնիկական գործակցությունը դուր չի գալիս նաև Ռուսաստանին։ Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարել է, որ Ֆրանսիան հրահրում է Հարավային Կովկասում հերթական զինված բախումը։ Ֆրանսիայի ղեկավարությունը չի առաջնորդվում Հայաստանի Հանրապետության շահերով, չի առաջնորդվում որևէ կոնկրետ ժողովրդի շահերով, ասել է Զախարովան։ Նա նաև նշել է, որ ռազմատեխնիկական ոլորտում ՌԴ-ն Հայաստանի Հանրապետության հետ շփումը իրականացնում է կանոնավոր։ Ռուսաստանի արտգործնախարարության ներկայացուցիչն անդրադարձել է նաև Բաքվում պահվող հայ ռազմաքաղաքական գերիների հարցին։ Ըստ Զախարովայի, Ադրբեջանում բանտարկված արցախցի պաշտոնյաների ազատ արձակման հարցը չի քննարկվում հայ-ադրբեջանական բանակցությունների ժամանակ։ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարը չի մասնակցի հապկանդամ երկրների արտգործնախարարների խորհրդի առաջիկա նիստին, հայտնել է նախարարությունը։ Սդամակարյան, Գառնիկ Նահապետյան, ABC Media։